Լավ, իսկ ինչու Հիսուսը խաչի վրա ասաց, թե Աստված իրեն թողել է։ Մատթեոս 27:46 Եվ ժամը 9-ի մոտ Հիսուս մեծ ձայնով աղաղակեց եւ ասաց. Էլի, Էլի, լամա սաբաքթանի, այսինքն Աստված իմ, ինչու ինձ թողեցիր։ Ձեր կարծիքով իրոք Աստված ինձ թողել էր, կամ գուցե սա Աստված չէր, Աստված ինչպես կարող էր այս բառեր ասել։ Իրականում Հիսուսը մեջբերում արեց։ Սաղմոս 22, որոշ տեղերում 21։ Այս սաղմոսը այսպես է սկսվում. Աստված իմ, ինչու ինձ լքեցիր։ Զարմանալին այն է, որ այս սաղմոսը մարգարեություն է Հիսուսի խաչելիության մասին։ Շատ գրվածքներ այստեղ հենց նկարագրում են մեր Տիրոջ խաչելիությունը։ Օրինակ, 7-8 համարները։ Տիրոջը հուսած, որ կփրկի իրեն, դե թող փրկի նրան, եթե հավանել է նրան։ Այս խոսքերը ասում են նաև Հիսուսին։ Մատթեոս 27:40-ում եւ Մարկոս 15:30-ում։ 16-րդ համարում ասում է. Քանի որ շները 4 կողմս պատեցին, չարի հավաքն ինձ շրջապատեց, ծակեցին ձեռքերս եւ ոտքերս։ Եվ արդեն պարզ է։ 18-րդ. Իմ հագուստները բաժանում իրենց մեջ եւ պատմուճանիս վրա վիճակ են գցում։ Նույնը անում են եւ Հիսուսի հետ, Մատթեոս 27:35։ Իսկ այս սաղմոսը ավարտում է Տիրոջ փառքով։ Օրինակ 27-րդ համարը. Հիշելու եմ եւ Տիրոջ են դառնալու երկրի բոլոր ծագերը, ու քո առջև երկրպագելու են բոլոր ազգատողմերը։ Եվ վերջին 31-րդ համարը. Դրանք գալու են ու նրա արդարությունն են պատմելու այն ժողովրդին, որ ծնվելու է, թե այս բանը նա էր, որ կատարեց։ Այսպիսով խաչի վրա Հիսուսը իր պատմությունը պատմեց ընդհանուր մեկ համար ցիտելով սաղմոսներից։ Իսկ այս էջում դեռ շատ հետաքրքիր վերլուծություններ են սպասվում, այնպես որ